Gyurgyan Cascat. Tsankatsats hamematutsum mer oktine. Parazes, kurer ev yeghparner, hargeli hayer. Aisor es lsetsi mer yergri rekavari kogmits avanduy darats sut aselə ev stipvats em kani vor veraberuneri manzin stipvats em vorosh baner parzavorel. Arachina Karapetyan arshakը նոյեմբերի 14-ին գտնվել է Դուբայում, որտեղ պլանավորված է շատ կարևոր հանդիպում, եւ այդ հանդիպման նպատակով ես մեկնել էի, բացի դրանից մենք ունեինք խնդիր զենքի գնման եւ զենքի որոշ տեսակների ներգրման դեպի Հայաստան, հիմնականում հարվածային անօթաչու թռչող սարքերի մասին է խոսքը, եւ ես ֆիզիկապես հնարավորություն չունեի զեկուցել պարոն մեր ղեկավարին սահմանում իրադրության մասին. Այդ զեկույցը պետք է աներ այն անձը, որ մնացել էր պաշտպանության նախարարի տեղը որպես այդ օրը կատարող նախարարի ֆունկցիաներ։ Երկրորդը, Մայիսյան դեպքերի մասին, ես իրոք եղել եմ գլխավոր շտաբ պետի առաջ տեղակալ, բայց իմ իրավասության սահմաններում և իմ իրավասությունների տեսակետից ես իրավունք չունեի ոչ մի հրաման տալ և միջամտեի այդ միջոցառումների մեջ, որը տեղեր ունենում մեր սահմանում։ Հակառակը ասեմ ձեզ, եթե հիշում եք, ըստ մեր երկրի ղեկավարի հրամանի արգելված էր կրակբացել հակառակորդի վրա, եւ կհիշեք այն ձեռնամարտերը, որ տեղի էին ունենում սահմանում։ Երբ որ ինձ ընդգրկեցին նույն իր հրամանով, որ ես զբաղվեմ այդ հարցով, ես հրաման տվեցի կրակբացել։ Եվ դրա արդյունքում ադրբեջանցիները ռուսների ճշման տակ այդ թվում մի քանի կիլոմետր այդ ուղությունով նահանջեցին։ Եվ դիրքավորեցին այնպես, ոնց որ մինչև այսօր կար։ Եթե ես ինչ-որ մեղավորություն ունեի գլխավոր շտաբի պետի առաջի տեղական լինելով, ապա այն մոտ հարց է առաջանում, ինչ է ինձ նշանակում պաշտպանության նախարար։ Ինչ վերաբերում է Ռուսաստանի ցուցումով իմ նշանակմանը, դա բացարձակ սուտ է, եւ դա ինքը հաստատեց, թե ինքը ինչի է ինձ նշանակել հաշվի առնելով իմ կապերը Ռուսաստանի հետ եւ այլ եւ այլ, դա գուցե իրողություն է։ Դա երևի ես էլ լինեի երկրի ղեկավար, իհարկե ում հետ դու համագործակցում ես, պետք է մարդ նշանակես, որը կարող է իրանց հետ աշխատել։ Բացի դրանից, պաշտպանության նախարար լինելու ժամանակ, հոկտեմբերի վերջին, ես Մոսկվայում հանդիպել եմ Ռուսաստանի, չբացահայտեմ այդ անձերի ազգանունները, միջնորդությամբ ադրբեջանական կողմի հետ, եւ պայմանավորվածություն էինք ձեռք բերել, որ իրենց կողմից ներխուժված ուղություններով նրանք պարտավորեն նահանջել։ Պայմանավորվել էինք, որ երկու շաբաթից նորից անցկացնենք հանդիպում և վերջնականորեն այդ հարցը լուծենք։ Նոյեմբերի 15-ին պարոն Փաշինյանը ինձ առաջարկեց դիմում գրել, ես հրաժարվեցի և ինքը որոշում կայացրեց ինձ պաշտոնից հեռացնել։ Ես չեմ ուզում ասեմ, թե ինչ եմ արել այդ իրոք կարճ ժամանակում լինելով պաշտպանության նախարար, բայց ես վստահեցնում եմ, որ մեծ աշխատանք ենք տարել հենց Ռուսաստանի հետ, եւ 3 տարվա ընթացքում հայկական բանակը պետք է լիներ այնպիսին, որ այսօր մենք երևի թե կորցրած չլինեինք ոչ Ղարաբաղը եւ մյուս ուղություններով էլ ադրբեջանցիներ չէին լինելու։ Ես ուղղակի
զարմացած եմ ստի որակական եւ այդպես ազնվորեն փակագծերի մեջ ներկայացնելու ձևերին։ Մի բան եմ հասկանում, քանի որ նա անդրադարձել է իմ անուն ազգանունին, ուրեմն ինքը թվում է հասկանում է, որ իր օրերը հաշված են։ Ինքը հեռանալու է եւ ինքը պատասխան է տալու Արցախի համար։ Ինքը պատասխան է տալու մեր գերիների համար։ Ինքը պատասխան է տալու, որ այսօր չի զբաղվում այն գերիներով, որոնք գտնվում են Ադրբեջանի ձեռքում։ Ինքը պատասխան է տալու մեր հայ պատմությունը փոխելու իր արտահայտությունների համար։ Ու մենակ ինքը չէ, իր կողքին այսօր ով կանգնած է, նրանք բոլորը պատասխանատու են լինելու, գուցե Իրանից մի քիչ պակաս, բայց պատմության դեմ ինքը երևի թե մեր բոլոր պետությունների ժամանակ ամենաթույլ, վախկոտ եւ դավաճան ղեկավարն է։ Ուզում եմ, որ դուք բոլորը հավատաք, այս գործը, որ մենք սկսել ենք, միջևերջ տանելու ենք, ինքը այդտեղ չի լինելու։ Շնորհակալություն։